Օրակարգային հարց։ Այսօրվա օրակարգի հետ կապված ինչ հարց եք որոշել։ Նախագահ առաջադրելու եք։ Արամ Վարդևանյանի թեկնածություն եք Հաստատությամբ է զբաղվում։ Եթե այս անգամ էլ անում չեք անում։ Մասնակցել եք, թե ոչ եք հարց պատասխանի մեր Բայց հետաքրքիր հարց։ Իմաստ չեք տեսնում։ Իմաստ չենք տեսնում։ Ես կարծում եմ շատ ճիշտ կլինի նշված հարցերին պատասխանի խմբակցության ղեկավարը կամ խմբակցության քարտուղարը։ Բոլորիս համար, գրեթե բոլորին, ում տեսնում եք, առաջի անգամ են այստեղ, առաջի անգամ են այստեղ, եւ մեզ համար խնդիր է դրված, որ այն փոփոխությունը, որը չի ստացվել մինչև հիմա, նաև Ազգային ժողովի որպես ֆակտոր Հայաստանի քաղաքական դաշտում, մենք փորձենք դրան հասնել։ Բոլորս, գրեթե բոլորս, բացի պարոն Վարդևանյանից, առաջի անգամ ենք եւ նոր ուժ ենք, եւ պետք է ձևաչափերով հասկանանք, թե ոնց ենք Ազգային ժողովի վարկանիշը փոխում, ոնց ենք ուժ ձևավորում այնպիսի, որը կկարողանա Հայաստանում որակական փոփոխություն։ Կաթողիկոսը նիստին ներկա չլինի, որտեղ հրավիրված չի։ Դուք կմնաք ներսում, թե դուրս կգաք, ինչ գործողություններ են։ Կհանդիպեն ես վեհափառին, Տրանզիկ է դառնալու այստեղ։ Իսկ Պարոն Կարապետյան, եթե տիրադավոր եք աշխատանքների, թե ավելի ռադիկալ է լինելու ձեր մոտեցումը։ Կներեք։ Կառուցողական աշխատանքի եք պատրաստ իշխանության հետ, թե ավելի ռադիկալ, ավելի կտրուկ Կառուցողական ասելով, այսինքն մարդկանց հետ, ովքեր 58,000 ձայն են կեղծել, կառուցողականը շատ հարաբերական բան է։ Ովքեր գալիս են ստեղ 58,000 ձայն կեղծած։ Բայց մենք ունենք մի քանի տրամաբանություն։ Դա երկրին, հողի վրա, երկրի շահն է, եթե հետաքրքիր երկրի շահի հետ կապված օգտակար բան բերեն, մտածենք, քննարկենք, բայց այն ուժը, որը 58,000 բաց մարդու ձայն է կեղծել, այն ուժը, որը գիշերը ժամը 2-ին կանգնացրել է քվեաթերթիկների հաշվարկը, չեմ կարծում, որ իրենք կառուցողական աշխատանքին պատրաստ են։ Իհարկե, եթե օգտակար բան են բերում մեր երկրի համար, մենք կքննարկենք։ Իրենք կարող են օգտակար բան բերել, պարոն Կարապետյան։ Այդ ուժը կարող է օգտակար բան բերել, պարոն Կարապետյան։ Այդ ուժը օգտակար բան կարող է բերել։ Այդ իսկ պատճառով ես նշեցի եթե։ Պարոն Կարապետյան, այս Անպայման բրիֆինգով հանդես ենք գալու քիչ անց։ Բոլորի պատգամավորի կարգավիճակ ունեք, այդ բաների վերջ տվեք մեկը մյուսին։ Արեգ ջան, Այսօրվանից մեկնարկել է քպականներին դեպի ընդդիմադիր դաշտ բերելու գործընթացը, որ իմպիչմենտ հայտնվի Նիկոլ Փաշինյանին խորհրդարան։ Պրոցեսի մասին ընթացքում արդյունքներից կիմանաք։ Խնդրում եմ կոլեգաներից թույլ տանք ներս մտնենք։ Եթե տիրադավ հոգևորական օրհնի այս այդ ճակերտավոր օրհնի։ Տիրադավ հոգևորականը հոգևորական չէ որ օրհնի։ Հետևաբար եթե իրենք բերեն, ինչ եք անելու։ Ինչ եք անելու։ Դուրս եք գալու։ Գործընկերներ եք։ Ներողություն։ Մինչև վերջ կմնաք։